տրամադրված ժամանակը սպառվեց եւ ես փորձ եմ ելույթի տեսքով ասել այն մի քանի խնդիրները, որոնք որ առկա են եւ շատ կարեւոր են, միգուցե այս թեմային չեն վերաբերվում, բայց հարցի շարունակությունը ասեմ ձեզ, որպեսզի պատկերացնեք ինչ է կատարվում այն մեր ու ձեր բոլորիս հարազատների, բարեկամների, ընկերների հետ, որոնք որ Սյունիքից, Տավուշից գալիս եւ հասնում են քրեակատարողական հիմնարկի մոտ, կանգնում մեկ օր հերթի եւ իրենց հասանելիք ապրանքը փչացած, ստիփված հետ են գնում։ Թվում է, թե դե մանրուք ա, մարդիկ են, դե կգնան, հաջորդ օրն էլ կգան, դե ինչ ա, ոչինչ, թո մի հատ գնան գան, կարող ա հասնեն տան, բայց շատ կարևոր է, չափազանց կարևոր է, նորից եմ կրկնում, բայց երբ որ գրություններ ես ուղարկում, արդարադատության նախարարություն, խնդիրը մատնանշում ես, լուծումներն էլ ես ասում, խոստումն էլ ես տանում, որ պետք է անենք, ու միջև այսօրը չի արվում, ստիփած ես լինում արժը ամբյոնից բարձրաձայնել այդ շատ կարևոր խնդիրը։ Առաջի անգամ ասին խնդիր չկա, հետո նորից պնդեցինք, ասին խնդիրը կա, գոյություն ունի, կլուծենք այդ խնդիրը, չլուծվեց խնդիրը, մինչ այս պահը չի լուծվել, ու չեմ հոգնելու ասել այդ խնդիրը, մինչև որ լուծվի, ու պետք է լուծվի, մեր քաղաքացին դրան արժանի չի, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, պարոն Դանիելյան, ես հիշում եմ առաջի անգամ, երբ Արմավիր քրեակատարողական հիմնարկ այցելեցինք, դա 19 թվականի սկիզբն էր, եւ այն տեսարանը, որը մենք տեսանք խոհանոցում, Արմավիր քրեակատարողական հիմնարկի, եւ սննդիային որակը, որ կար այնտեղ, իրոք միայն մեկ հարց բարձրացրեց մեզ մոտ, որ մեր քաղաքացին նույնիսկ անցագործում կատարած սրան արժանի չէ։ Բայց արեք արձանագրենք, եւ սա ոչ միայն իմ դիտարկումն է, որ վերջին 3-4 տարիների ընթացքում outsource-ի արդյունքում սննդի որակը քրեակատարողական հիմնարկներում էապես բարձրացվել է եւ համապատասխանում է այն որակին, որը սովորաբար բնորոշ է քաղաքակիրթ երկրներին։ Լավ զարգացած քաղաքակիրթ, գիտեմ, ձեր խնդիրը կապված է առավելապես հանձնուկների հետ, ձեր խնդիրը կապված է նրա հետ, որ բավականին շատ մեծ հերթեր են կուտակում։ Հիմա առաջին հարցը, ինչու էր ձևավորել այդ հանձնուկի կուլտուրան։ Ընդեք ես էլ եմ շեղում, ես այլ հարցի վերաբերյալ եմ ուզում խոսել։ Հանձնուկի կուլտուրան ձևավորվել էր հենց այն պատճառով, որ մարդիկ նորմալ սնունդ չեն կարող ստանալ, եւ իրոք դա կատաստրոֆա էր, այն ինչ որ ես տեսել եմ իմ աչքերով, դա կատաստրոֆա էր։ Համեմատած նրա հետ մենք ինչ ունենք այսօր։ Բայց այո, հանձնուկների հետ կան խնդիրներ, բայց արեք օբյեկտիվ լինենք, այդ խնդիրները փոխադարձ են եւ շարունակական միտում կա անընդհատ բերել ինչ-որ բաներ, շատ անկեղծ ենք, փորձ է կատարվում նաեւ հասկացնել հանձնուկների միջոցով, պարբերաբար, ես բոլոր քաղաքացիներին երկը չեմ կարող նման մեղադրանք հնչեցնել, բայց պարբերաբար լինում են նաև ապօրինի փորձեր ներկրել քրեակատարողական հիմնարկ համապատասխան արգելված նյութեր, եւ այդ ամենը պետք է ստուգվի։ Կան խնդիրներ, եւ այդ խնդիրների մասին խոսենք, բայց առավել ճիշտ կլներ, պարոն Դանիել, որպեսզի այդ խնդիրների մասին մենք խոսենք, կամ օրինագծերի մակարդակով, կամ աշխատանքային քննարկումների մակարդակով, առավել մասնագիտացված շրջանակներում։ Շնորհակալություն։